He, Joğur, balistiz. Dupete is kom kashe. Hulle het. Hulle het inge. Het. Daar maar, hulle het. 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 Կարոր մարդու բան չէ դենց լուրջ, ոչ միատ ծախվեր։ Այդի տուր հարազատներին ընդը կցած էր։ Ախպեր էլ ես կոմ էլի։ Thank you.
Lava, lava! Ne zaman bir yok be? Hələdən, hələdən, Jorcan. Hət. Çi pakvi, çi pakvi. Qarşaqı Tomyan qamiz demiz qaşı. Ayli, parami, ayli. Bura qarşaqı. Hətə biz. Aa, əsi. Ba, bons, hətə biz qaşı. Hətə biz. Hətə biz qaşı. Leta. Всё, карго это. Лети. Esi baş çi paglı, su esi çöğe çi paglı, çi paglı. Esi çi paglı. Այսինքն ինչա քաշում, հետ դուք եք քաշում։ Թող քաշեն, ինքն ճիշտ է, երթևեկությունը բացվի։ Ամենա լավ տրանսպորտային միջոցը, հա։ Ոչ շուր գալ կա, ոչ բան։ Բայց ես զգուշ տորոսից ես զգուշ տղերք։ Հա, հա։ Հա, հա։ Հետ։ Ռեմեն միատ փակվավ, լավա։ Բայց էս շիշենի չասրեն։ Ռեմենով կապ են էսի։ Էս էլ չի բաց։ Չի բաց, չէ։ Հա, սո։
Քանի վիրավոր էր? Մի հոգի չէ։ Զգուշ։ Դատը մեծը։ Տեսնենք չանը, հա։ Էշիտը։ Ենի է պայլ, շիտը արդեն ճարտաց։ Շիտը ճարտաց, սյո։ Աղպեր ես կոմանց, էլի։ Ես կոմանց։ Ես կոմանց։ Բայց դեղետի հետ ուշտեն։ Հետ գնա։ Հետ գնա։ Աղպեր մի քիչ է տես, կողայիր առաջ Thank you.